Նորա Խուրյանը ահագին հերու է Ախուրյան շրջկենտրոնից, շատ ավելի հերու կտրված մարզ կենտրոն Գյումրից, այստեղ մեկուսացել է մարզի խոշոր ֆերմերներից Արա Սերգոյանը։ Անկախ այսօրվա իրավիճակից կորոնավիրուսից, ջանտեսական աշխատանքները Ախուրյան համայնքում կատարվում է, կանանացան կարու աշխատանքները մոտ է ավարտին, առանցին հատվածներում կարտոֆիլի ցանց ենք կատարում։ Հարևանները դեռ գարի են ցանում, ինքն արդեն հասել է կարտոֆիլին։ Արտակարգ դրությունն ու երկրում ստեղծված իրավիճակը նաև մտածելու համար է։ Ինքը հետևություններ է արելու որոշել։ Այս տարի պետք է ավելի շատ ցանքատարածություններ մշակել։ Հացահատիկը միանշանակ շատացրած է մոտ 10 հեկտարով, կարտոֆիլն է մեր 3-4 հեկտարով շատացնում ենք այս տարի։ Թունաքիմիկա ձեռք բերել այս տարի ավելի հեշտ է եղելու, ավելի էժան։ Մտադիր է օգտվել արտոնյալ վարկերից։ Մեր աշխատանքը իրոք խնդիրելու դեմ մեր հանրապետությունում, գյուղացու աշխատանքը խնդիրելու դեմ։ Եսօր կոնկրետ ռոկման ջուր սերմերի ներկրում, եթե կառավարությունը այդ հարցում օգնում է, գյուղացին պատրաստ է աշխատելու։ Ախուրյան, Ազատան, Արևիկ, Այգաբաց, Բենյամին, Մեղրաշեր, Բայանդուր, Գետք և մի շարք այլ համայնքներ մշտապես դժգոհել են ոռոգման ջրի խնդրից։ Եթե ջրով ապահովված լինեն, խոստանում են մեծ ծրագրեր իրականացնել։ Դեռ մեկ ամիս առաջ դժգոհում էին, Ախուրյանի ջրամբարում ջուրը կիսով չափ կուտակվել է, Արփիլեջի ջրամբարը դատարկ է, պատվարի հետ կապված խնդիրներ կան։ Եթե Ախուրյանի գետի ջուրը կուտակեն Կարմուտի ջրամբարում, հարցը կիսով չափ լուծված կլինի։ Դիմել էին մարզպետարան տարածքային կառավարման նախարարություն։ Օրերը Շիրակի մարզպետի Facebook-յան լայվը տեսան, խնդիրը լուծել են։ Կարմուտի ջրամբարը, որը մեր մարզի էլի շատ գեղեցիկ վայրերից մեկն է, այս պահին արդեն ջրային ծավալով լցվելու գործընթացի մեջ է, ինչը նշանակում է, որ մեր գյուղատնտեսները կարող են արդեն շատ ավելի հանգիստ մեկնարկել իրենց աշխատանքները, իսկ վերջին շրջանում աշխարհում տեղ ունեցող զարգացումները ցույց տվեցին, որ սեփական սննդային պաշարների, սեփական գյուղատնտեսության այդ վերահույսը տնել այդ ամենը նաև ճիշտ մոտեցումներ։ Շիրակցի գյուղատնտեսները ոգևորված են նաև գյուղատնտեսական ապահովագրության ծրագրով։ Շիրակի մարզում այս տարի այն առաջին անգամ կփորձարկեն, Կարկուտից կապահովագրեն ցորենի և գարու ցանքատարածությունները, նաև խնձորի ու դեղցի այգիները։ 3 ապահովագրական ընկերություն արդեն ցանկություն է հայտնել մասնակցել ծրագրին պետության հետ 50-50 հարաբերակցությամբ։ Ռիսկերից ապահովագրված կլինի բնակիչը, կարողանա արդեն իր դաշտերը մշակել և չի վախենա, որ կարգդարարության դեպքում ինքը լուրջ վնասներ կգրի և կսննգանա, էլ չի կարողանա իր հողերը մշակել։ Գյուղացին էլ որպես ապահովագրական վճար 1 հեկտարի համար պետք է 10-20,000 դրամ վճարի։ Շիրակի մարզպետարանի գյուղվարչության պետ Մովսես Մանուկյանը, որ նաև գյուղատնտեսությամբ է զբաղվում, ասում է, որ պարտադիր ապահովագրելու է իր ցանքատարածությունները։ 20 տարվա ընթացքում միշտ երազել ենք այս ծրագրի մասին, իրականից, որը գյուղատնտեսության գոնե գյուղատնտեսությամբ զբաղվող ֆերմերային և գյուղացական տնտեսությունների փրկությունն է, կարելի այսպես անվանել։ Խնդիրը ինչու՞մ է կայանում։ Ծրագիրը նախ փորձարարական ծրագիր է, որ բոլոր մշակաբույսերը ցավոք սրտի չեն մտնում, շատ լավ կլներ, որ բոլոր մշակաբույսերը մտնեին, բայց ինչևից է առաջի փորձարարական ծրագիրը մեր մարզի համար ուրախության արժանի ծրագիր է։ Առայժմ երկրում արտակարգ դրության պայմանավորված ապահովագրական ընկերությունները չեն աշխատում, ապահովագրության գործընթացն էլ կասեցված է, չի ավարտվել։ Մարզի գլխավոր գյուղատնտեսն ասում է, հետաքրքրությունը մեծ է, պրոցեսը կշարունակվի։ Ապահովագրական համակարգի փորձնական ծրագրի արդյունքից էլ կախված կլինի, թե հաջորդ տարի այլ ինչ նոր մշակաբույսեր կապահովագրեն։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Կիրակնորիալ ուրեր։